Ողջույն բոլորին, այսօր մենք խոսելու ենք այն մասին, թե ինչ է տեղի ունեցել 3 օր առաջ, միանգամից զգուշացնում ենք, խոսքը մահվան մասին է։ Մեկ հայկական գյուղում մի սարսափելի բան է տեղի ունեցել։ Գեղամա խողովակաշարի վրայով գյուղի բնակիչներից մեկը գնացել է խողովակի վրայով դեպի գյուղի մյուս կողմը։ Նա 2 տարեկանից մեծ էր։ Դա տեսել են մի 7 տարեկան աղջիկ և նրա մեկ 3 տարեկան ավագ քույրը։ Երկու քույրերը որոշեցին նույնպես գնալ, կրտսերը գնաց առաջինը և չկարողացավ պահել հավասարակշռությունը ու քիչ էր մնում ընկներ, բայց ավագը պահեց նրան։ Սակայն ավագ քույրը, միևնույն է, չկարողացավ նրան պահել և ընկավ։ Երբ ավագ քույրը պահում էր կրտսերին, կանչում էր «մամա, ա, ա», բայց նրանց մայրը չհասցրեց գալ, և նրանք միասին ընկան։ Հիմա կրտսեր քրոջը գտել են մահացած, իսկ ավագին շարունակում են փնտրել։ Հիմա խողովակը քանդել են, իսկ գյուղի բնակիչներից մեկն ասել է՝ ինչով քանդեցիք խողովակը, ես դրանով կովերին էի անցկացնում մյուս կողմ։ Բայց իրականում դեպի մյուս կողմ նույնպես ճանապարհ կար, ուղղակի ավելի երկար։ Այսքանով ամեն ինչ, սիրելի Հայաստանի բնակիչներ, բոլորին հաջողություն։